Պնդում եք, որ վենդետա չի եղել, ինչ հստակ փաստով եք պնդում, որովհետև վենդետա է եղել եւ ոչ թե քաղաքական ինչ որ համատեքստ է ունեցել, որովհետև մամուլում էլ այս պահին շրջանառվում են տեղեկություններ, որ օրինակ մեջբերում եմ, կասկածյալների կլանը պարզվում է սերտ կապերի մեջ է եղել թե իշխանության, թե քրեական հեղինակությունների հետ։ Ի դեպ, լուսանկարներ են հրապարակվում, որտեղ կասկածյալի հորաքրոջ որդին Մհեր Ախտոյանը Հայկ Սարգսյանի եւ հայտնի քրեական հեղինակության հետ է։ Ես կարող եմ ցույց տալ այս լուսանկարը։ Քննարկվել են, տեսել եմ հրապարակումները, տեսել եմ, քննարկվել են գրեթե առաջ քաշված բոլոր վարկածները եւ բացառելով ենք բնականաբար հասել այս պնդմանը։ Կցանկանայի նաեւ նշել, որ բաժնում ստեղծված օպերատիվ խումբը, որը գլխավորում էր, ինչպես նշեցի, ներքին գործերի նախարարը, 24 ժամյա կապի մեջ է եղել համայնքապետի ընտանիքի հետ եւ ցանկացած առաջ քաշված վարկած, հնարավոր որևէ մի տեղեկատվություն շատ արագ ճշտվել է եւ պարզաբանվել։ Պարոն Սարգսյան։